1992 հուլիսի 30-ին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հրամանագրով Հայաստանի վարչապետ է նշանակվում մասնագիտությամբ ինժեներ-մեխանիկ Խոսրով Հարությունյանը։ Նա փոխարինում է Հայաստանի փոխնախագահ Գագիկ Հարությունյանին։ Նոր վարչապետը հայտարարում է, որ շարունակելու է տնտեսական բարեփոխումները և պատրաստվելու է առաջիկա դժվար ձմռանը։ Прошлая зима нам доказала, что просто именно понимание народа, населения республики вывело, как говорится, республику из той зимы. Нам нужно сегодня очень серьезно подготовиться. Что-то сделано, но нужно дополнительно сделать. То есть подготовить народное хозяйство полностью к зимнему периоду. 1998-ի այս օրերին կառավարության որոշմամբ հանրային տրանսպորտում շահագործումից հանվում են ժողովրդական լեզվով ասած պազիկ ավտոբուսները։ 1500 ընտանիք հայտնվել է բախտի քմաճուկին։ Պետք է նստեմ երեխեքիս ասեմ, բալիկ ջան, ինչ անեմ, պետք է այնքան բախտ մնամ, մինչև մահանամ։ Միջև սովից մահանամ։ Ծավտոմատիչեսկի մեր կառավարությունը ջայլությանը դրդում է խուլիգանությանը։ 14 հոգի է ընտանիքը, որին 14 հոգի ընտանիքը գոյությունը պահպանել։ Որոշումը ընդունված, որ նման տիպի մեքենաները ոչ միայն այս տիպի, այլ ընդհանրապես մեկ դռնանի ավտոբուսները արգելվել են ներկայական երթուղիներում աշխատելու հիմնականում ուղևորների անվտանգության համար։ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը վիրավորված է Ռոբերտ Քոչարյանի վերահսկողության ծառայության նախին ղեկավար Դավիթ Վարդանյանից, որն արմենթելի սեփականաշնորհումը կապել է պարոն Բագրատյանի վարչապետության տարիների հետ։ Այո, նա հավանություն է տվել սեփականաշնորհմանը, բայց բուն սեփականաշնորհումն իրականացվել է 1997-ին Ռոբերտ Քոչարյանի վարչապետության օրոք։ Ես ինքս չգիտեմ, արմենթելը ճիշտ է սեփականաշնորհվել, թե սխալ։ Օտել լավագույն ընկերությունն է, թե չէ։ Որևիցե մեկին չեմ պատրաստվում սեփականաշնորհման ակտի կապակցությամբ մեղադրել։ Ազգությամբ Քուրդ Ղուլիխան Չարքազյանն ասում է, որ ինքնասպանության մի քանի անաջող փորձից հետո որոշել է դառնալ ստրուկ ընթացած հրաժարվելով Հայաստանի քաղաքացիությունից, քանի որ մեր երկրում քրդերի հետ հաշվի չեն նստում։ Որոշումը հրապարակելու համար 2000 թվականի այսօրը նա եկել է և պարկել Հանրապետության հրապարակում։ Կին հրապարակում չէ, բայց նրա հետ է։ Я их не правительством, не директором не хочу, чтобы президентом не хочу. Айо, рожаю мы. Вот чем карам обрен, вот чем тали, я рехака чем наш хадам. Նույն օրը լարված է դրությունը նաև Երևանի քաղաքապետարանի մոտ, այս անգամ բողոքողները Աբովյան փողոցի փողոցային առևտրականներն են, որոնց քաղաքապետարանը թույլ չի տալիս զբաղվել բացօթյա առևտրով։ Քաղաքապետարանի մոտ ուժեղացվել է ոստիկանական հսկողությունը, քանի որ առևտրական կանայք չեն կարող մտնել քաղաքապետարան, մի քանի րոպեով փակեցին Գրիգոր Լուսավորիչ փողոցը։ Քաղաքապետ Ալբերտ Բազեյանը միշտ էր նույն օրը արթարանում իր այլ առիթով, ինքը չունի ամառանորդ, չունի ավտոմեքենա, տունը վթարային վիճակում է։ Պարոն Բազեյանն այստեղ էր եկել առերեսվելու մետրոյի բարեկամություն կայարանի գետնանցումի առևտուրը համակարգող Մաթեոս Գևորքյանի հետ, որին դուր չի եկել, որ քաղաքապետարանը փորձում է կարգավորել ոչ միայն Երևանի փողոցների, այլև գետնանցումների առևտուրը, որոնց պատճառով պետբյուջե չի մտնում մոտ 1 միլիարդ դրամ գումար։ Եթե Ալբերտ Բազեյանը հաջողության չհասնի, սպառնում է հրաժարական տալ։ 2001-ի հուլիսի 30-ին նախկին վարչապետ Արամ Սարգսյանը Սյունիքում խոսում է հայ-ռուսական ռազմական համագործակցության կարևորությունից, ինքը լսել անգամ չի ուզում կոմպլեմենտար քաղաքականության մասին։ Մենք պետք է լինենք ԱՊՀ կոլեկտիվ անվտանգության խորհրդի հետ։ Մեր հայ-թուրքական սահմանը 50% ռուսական բանակն է կանգնած։ Վերջի վերջո կարող է հասնի մի հատ այնպես բա, ասեն դերսում ենք մեր բանակը դուզնա, կարեք պահել։ Ինչո՞ւ դա պահելու։ Մենք այսօր մեր այս ադրբեջանական սահմանները պահելուն արդեն խնդիր ունենք զինվորականի առումով, ընդեղ ինչով ենք պահելու։ 2001-ի հուլիսի 30-ին դատարանում Նայիրի Յունանյանը հիշում է, որ երբ խորհրդարանում սպանեց 9 հոգու, 15 րոպե հետո ողջ մնացածների դեմքին արդեն ժպիտ կար։ Այսօր Յունանյանը պարզաբանում էր, թե ինչու ստուգողական կրակոց արսակեց Կարեն Դեմիրճյանի վրա։ Փոխարենը չվնասեց ֆինանսների նախարար Լևոն Բարխուդարյանին։ Բարխուդարյանը չեմ տեսել եւ իմ հիշողության մեջ համարաբեր չկա։ Ես մարդիկ չեմ ճանաչել, չեմ տեսել այդ բանը։ Դրանք բնանալի կրակոցներ։ 2001-ի այսօրը Հայաստանի կառավարությունը 10 միլիոն դրամի օգնություն է ուղարկում Ռուսաստանի Դաշնության Սախա Հանրապետություն։ Ջրեղեղի հետևանքով այդ երկրի 50 բնակավայր է տուժել, 12000 ընտանիք մնացել է անօթևան, եւս մի քաղաք ամբողջությամբ անցել է ջրի տակ։ Даже решается вопрос о том, чтобы вообще перенести на новое место целый город. Այս նույն օրը Ռոբերտ Քոչարյանը Սոչի է մեկնում բարձր տրամադրությամբ, բարձր է նաև նրան ուղեկցողների տրամադրությունը, այնտեղ նա պետք է մասնակցի ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Նրան ուղեկցելու գրեթե ամբողջ ընթացքում միմյանցից անբաժան են վարչապետ Անդրանիկ Մարգարյանը և պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։
2009-ի այսօրը Կոմկուսի առաջին քարտուղար Ռուբեն Թովմասյանը քննարկում է 1991-ից անկախացած Հայաստանի գյուղացու արտաքին տեսքն ու ներաշխարը։ Վերջի 20 տարիներում ոչ մի գյուղացի սեփական տուն չի կառուցել։ Բոլորը քայլում են սովետական հագուստով ցնցոտիների մեջ, բերանները ատամ չկա, ամիսներով չեն սափրվում, իսկ սովետական կոմունիստական կուսակցության լոզունգներ ոչ մի տարբերություն գյուղի եւ քաղաքի միջեւ։